աստվածին ու փորձում եք դրանից հետո այդ մարդը, որը աստվածն է, ձեզ պաշտպանի։ Բոլորդ էլ ինձ թվում է մեծ մասը, եթե ոչ բոլորդ, քրիստոնյա եք, հավատացյալ եք, գնացեք եկեղեցի Քրիստոսին հայհոյեք, ինչի չեք հայհոյում, բայց Քրիստոսի իրականում չկա, աշխարհի իրական աստվածը, որը իրեն աստված է կոչել, այդ ընտանիքը ձեզ փորձում է փրկել, դուք ասում եք, ես քո մերն եմ, ես քո ընտանիքն եմ, քո ամեն ինչն եմ, մեր Նիկոլը ոնց կուզի կանի։ Այժմ փաստերով խոսեմ, որպեսզի մի քանի ամբորայականի լակոտներ չասեն, մեր հովոյի մոտ ինձ իբր պրոֆեսոր են ասեմ, պրոֆեսորը այսպիսի բան ասեց, դրանք լրիվ սուտ է։ Այժմ ապացուցեմ այդ ամենը։ Վաճառք, այս ամենը կարող եք մտնել Վիկիպեդիա և անգլերեն տարբերակը, թե քանի միլիոն դոլարով, սա էլ ռուսական տեսակն է, մեկը ամերիկացիներին է, մեկը ռուսներին է, ինչպես է կատարվել վաճառք, աշխարհում ընդհանրապես երկու անգամ է տարածություն վաճառվել, մեկը վաճառել է Եկածիրինա երկրորդը, մյուսը վաճառել է Եկածիրինա երրորդը, այլևս աշխարհում տարածություն վաճառված չկա, արյունով վերցրել են տարածությունը կամ համաշխարային օրենքներով պարտվողից կտրել վերցրել, իսկ վաճառք կատարել են միայն այս երկու անձնավորությունը։ Բոլորիդ էլ լավ հայտնի է այս հողակտորը, որը մոտարապես 80 Հայաստանից մեծ է, Ալյասկան, և էստեղ Նիկոլը վաճառեց Արցախը։ Արցախցիները այսօր, եթե ձեզ թվում է, որ դա պատերազմ էր կամ ինչ-որ երևույթ էր, ոչ, դա վաճառք էր 15 միլիարդ ԱՄՆ դոլարով, որից փայատերեր են այս բոլոր խայտառակությունները, և մի քանիսը Բակո և այլն, բոլորին չցուցադրեմ, վաճառել են Արցախը, քանի որ իրենք արդեն հետ դառնալու ճանապարհ չունեն, եթե նրանք փորձեն թեկուզ լավը լինել, որը չեն էլ կարող լինել, ապա Պուտինը նրանց անմիջապես իր կանալներով ցույց կտար, որ սա ԿԳԲ-ի գործակալ է, այս է կատարել, և մի 20 անգամ էլ կբարդեր սրանց վրա։ Դրա համար սրանք գնացին և վաճառեցին Արցախը, Արցախը պատերազմում չի պարտվել, դա հնարավոր չէր, թեկուս թուրքական զորքը, թեկուս ձեր նշած այդ անօթաչուները, անօթաչուն ինչ է, անօթաչուն առանց ուղեղի սարք է, որը թրչում է, մինչև կոորդինատները չտաս, մինչև կոորդինատները այս ոչխարները չեն տվել և սրա կնիկ կոչվածը չի տվել, ինչպես կարող էին նրանք ծառերի տակից, թփերի տակից գտնել այս զինվորներին, սա վաճառք էր, և այս վաճառքը շարունակվում է, այսինքն արցախցիների, ձեր սիրելի Պուտինը, ձեր սիրելի այս բոլոր արցախցիները բացի այս երկուսից, փաթեթով ձեզ վաճառել են, փաթեթավորել և վաճառել, տվել են հողի հետ միասին Ալիևին, հասկացակ ով եք դուք, և այսօր եթե նորից լուր փաթեթավորված ապրանքի նման, կարելի ասել զուգարանի թղթի նման ցելաֆոնի մեջ դրված սպասում եք, որ հետո էլ գան ձեզնով հետևները սրբեն և դենն է տեն աղբանուց, մոտենում է այդ պահը, հետ էլ եք ցանկանում, հետ էլ կլինի։ Եկատերինան իմիջալյոց վաճառելուց հետո Ռուսաստանին փրկեց սովից, և մինչ օրս Ռուսաստան կոչվածը կարողացավ դիմանալ, իսկ այս ոչխարը 15 միլիարդը բաժանելով սրանց մեջ վաճառեց Արցախը, և այսօր ասում է, որ Արցախը Ադրբեջանի, քանի որ վաճառել են նրանք։
Եվ եթե ես ձեզ ասում եմ, որ աշխարհի Տերը իրենց վերջին հանդիպման ժամանակ ասել է, որ եթե այդպիսի ազգ են, որոնց փաթեթավորած վաճառել են, եւ մի մասին էլ այժմ են փաթեթավորած վաճառելու, ապա թող սատկեն, տարածությունը կլինի վրացիներին եւ դրանից հետո կգան հայեր, կվերադառնան հայրենիք, կլինեն Վրաստանի մաս, կամ նույնպես քրդերի մեջի հայերը կարող են վերադառնալ. Այդ է, եւ հայերը կորցնում են իրենց պետականությունը. Այս է ամենը, ինչ աշխարհի Տերը ձեզ ասել է. Ինչ է ասել աշխարհի Տերը? Այժմ անդրադառնանք դրան. Աշխարհի Տերերը 1937 թվականը եւ միշտ պաշտպանել են, որ Հայաստանը ոչ թե այսքանն է, այլ ավելի է, բայց այսքանը, քանի որ հայերը քիչ են, կարող են թուրքերը վնասել եւ այս մի մասն էլ լինելու է ազատ տարածություն թուրքերի հայերի մեջ, Արցախի հետ միասին քուր Արաքցյանով համարյա ամբողջը միասին վերցրած, դա Հայաստան է. Եվ Նիկոլը կեղտո ձևով մակում ելույթ ունենալուց հետո նորից եմ կրկնում. Լորդերի պալատը, Պուտինը Լորդերի պալատի ամեն մեկի ոտքի տակը կհամփորի, եթե այսօր ինքը ներվի. Նա իրեն գլուխը կդնի Անգլիայի թագավորի ոտքի տակ, եթե իրեն ներեն. Իսկ այս ոչխարը ձեզ, քանի որ ինքը հանդիսանում է ձեր ներկայացուցիչը եւ ինքը պատահական խոսքեր չի ասում, դուք նրան մեկ դնի խելագարի տեղ, նա օգտագործում է. Ես Հայաստանի ժողովրդի կողմից ընտրված վարչապետն եմ, այսինքն հայ հասարակությունը մեծ մասը ձայն է տվել իրեն ըստ իրեն եւ ինքը աշխարհին այդպես ներկայանալով, որ Արցախը այլևս Արցախի հետ մենք գործ չունենք. Եթե Արցախի հետ գործ չունեք, տարածությունը դա ուրիշ է. Հիմա նաև այս հարցը վերցնենք. Ապա այդ տարածության մեջ քո հայերին չի ցանկանում, որ Ալիևը նրանք ապրեն իր տարածության մեջ, այսինքն որպես փախստականներ բեր Հայաստան. Լեհաստանը 6 միլիոն ուկրաինացի է ընդունել այս պատերազմի ժամանակ, դու էլ արցախցիներին բեր Հայաստան, ինչ եք գնում Ամերիկա կամ այլ տեղ բանակցելու, դու ով ես, որ բանակցում ես, եթե դա ճանաչում ես որպես Ադրբեջանի մաս. Մյուս հարցը, արցախցիներդ, ես կցանկանամ, որպեսի ամբողջ արցախցիները այս ֆիլմը նայեն, քանի որ փաթեթավորված այս անբարոյականի լակոտները ձեզ վաճառել են, ոչ թե դուք պարտվել եք, ոչ թե աշխարհն է այդպես ցանկացել. Այդպես ցանկացել է իրենց Տեր Պուտինը, նոր նպատակներ ունենալով Հայաստանն էլ են վաճառելու, եւ սրանք վաճառել են Հայաստանը. Ամեն մի հայկական նահանջից հետո ամեն ինչ անվնաս առանց պայթեցնելու թողել են մարտի դաշտում. Աշխարհում դա միակ դեպքն է, երբ որ պատերազմի ժամանակ պարտվող կողմը զենքերը թողնում է, որ հարձակվող կողմը գա դրանք էլ վերցնի ավելի շատ իրենց կոտորեն. Եվ փաստերը խնդրեմ, եթե արցախցիները կամ հայաստանցիները նորմալ մարդ եք, դիմեք ԱՄՆ դեսպանատուն, դիմեք ԱՄՆ կառավարությանը, դիմեք Կանադայի, Անգլիայի կառավարություններին, որ խնդրում ենք ասել համաշխարհային բանկերում 20 թվականի պատերազմից հետո որքան գումար է մտել սրա հաշվի համարի կամ այլ հաշվի համարից հետո տեղափոխվել սրա հաշվի կամ սրանց բոլորի վրա, եւ կտեսնեք, որ ամեն ինչ ճիշտ եմ ասում, ինչի՞ չեմ փակագծերը մինչև վերջ բացում, քանի որ սրանց դատաստանը հենց այն աստվածը, որին ասում եմ, սրանց դատաստանը այդ աստվածն է տեսնելու, քանի որ
ոչ թե միայն սա ձեր վարչապետն է, այլև սա էլ է հասկանում, թե Աստված ով է, աշխարհի Տերն ով է, թքում է աշխարհի Տիրոջ վրա, որ իրենից ոչինչ չի ներկայացնում. Սա է իմ ասածը. Եվ նրանց վերջին հանդիպման ժամանակ եղել է այդ որոշումը. Եվ ես ասացի ձեզ, մի գուցե ձեզ փրկի միակ դեպքը, եթե այսօր ոտքի կանգնեք, միանաք Արա Պապյանին. Ես չեմ ասում բոլորին միացեք, Արա Պապյանն ունի այս փաստաթուղթը, որը դա Ամերիկայի, Անգլիայի և առաջատար աշխարհի մոտ ընդունված է, որ սա Հայաստանի անձնագիրն է, խնդրեմ, դիմեք, որ անգամ եք դիմել, իսկ այսօր էլ արցախցիները իբր շատ վրդովված են և կարող են դիմել, որ Արցախը միանա Ռուսաստանին. Դա միևնույնն է, որ ասեք, գայլերը հավաքվել են, և մի վիրավոր արջի գոքին գնում եք նստել, ձեզ էլ հետն են ուտելու, և այդ արջը ձեզ ապտակելու է Պուտին չեղածը, ձեզ երբեք չի վերցնելու իր գիրկը, հասկացեք, հենց Պուտինն է այս ամենի կազմակերպիչը. Եվ երկրորդը, պատետավորված Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի բնակիչները, որտեղ 11 հոգի գրել էին Հովոյի մոտ դեթող բացատրի, բացատրեմ, այժմ դուք պատետավորված իրեք, ոչ թե դուք մարդ եք, դուք կենթանի եք նույնիսկ, դուք պատետավորված իրեք, որը այս հողակտորի վրա որպես աճած մոլախոտներ, ձեզ ձեր սիրելի Տիգրան Մեծից առավել ձեր վարչապետը բոլորիդ պատետավորված վաճառելու է. Վաճառելու է և Էրեբունի օդանավակայանից իր սիրելիների հետ թռչեն Ստամբուլ, իսկ այնտեղ իրենց ինչ կսպասի, նրանք այդ մասին չգիտեն, որ Էրդողանին կես զանգով Ամերիկա անգլիացի կկանչեն և սրանք բոլորը ոչ միայն կգլխատվեն, այլ կունենան ամենատանջալի մահը. Նորից եմ կրկնում և բոլորիդ եմ կրկնում և ես ոչխարներին ցույց տվեք. Աշխարհի Տիրոջ հետ երբեք չեն խաղում. Մի քանի ազգեր խաղացին, որոնց դուք լավ գիտեք, որից մեկը ասորիները, անհետ վերացան աշխարհի երեսից. Այսօր մեր հերթն է մեկ խաղա, աշխարհի Տիրոջ հետ մեկ խաղա, և այս ստից լկտի լակոտները կիսը անգրագետ պացան, որոնց նույնիսկ չեմ թողնի շնորուկներս կոշկել, այսօր որոշում են մի ազգի, որը հանդիսացել է աշխարհի Տեր և որը աշխարհի արարիչ ազգն է, փորձում եմ վերացնել այդ ազգին հանուն մի քանի դրամի, որը չեն էլ վայելելու. Այժմ, թե Ամերիկայի դեսպանը կասի, թե ում դեսպանը կասի, թե ձեր գլխի տակ փափուկ բարձ կդնեն, թե ձեր գլխի տակ պինդ քարե բարձ կդնեն, հասկացեք, ճշմարտությունը միակն է, դրա համար ես միշտ գրում եմ, ամեն մի հարց ունի միայն մեկ պատասխան, և մեկ պատասխանը սա է, խանքենդի է արդեն դարել և հայաստանցիներին դատե է տալիս, որ ասեն Արցախը Հայաստան է։ Այսինքն դուք իրականում պատետավորված հայաստանցիներ հետ և արցախցիներ հետ։ Արցախցիները արդեն վաճառված զուգարանի թուղթ են այդ Սուրբ մեր հայրենիքի հողակտորի հետ և մյուս Սուրբ հայրենիքի հողակտորի հետ միասին, որպես փչացած անվորակ զուգարանի թուղթ, ձեզ բոլորիդ միասին այս ոչխարը վաճառել է արդեն, վաճառել է, մնում է միայն մի քանի կապկություններ անեն և որից հետո կլինի սարսափելին, դուք կվերանաք այդ ընթացքում թուրքերը, ազերիները կլցվեն ներսք, իսկ մյուս կողմից ամերիկացիք կմաքրեն և կասեն, քանի որ մնացել են 80-120 000 մարդ, ապա կթող միանան Վրաստանին։
Așam ձեզ հետաքրքրող բլեֆիսները, թե Էրդողանը ինչ արտասանեց, ուկրաինացիներին ինչպես օգնեց եւ այլն, սա նորից մի խաղի տեսակ է մեզ համար, որպեսզի չմեղադրեն Ռուսաստանին, Էրդողանը Ռուսաստանին այժմ կփորձի պաշտպանել եւ Հայաստանի Զանգեզուրը կկտրեն անուն նրանց, որ իրենց Պուտին պապան կասի Նիկոլ Զանգեզուրը տուրք, քանի որ մեզ հետ լարվել են հիմել շվեդները, նորվեգները եւ ուկրաինացի կարող է դառնան եւ բոլորս կործանվենք, բոլորը դա ի նկատի ունի իրենց, իսկ այս ոչխարը դա պետք է անի եւ այս ոչխարը արդեն մահացած կապիկ է։ Չմոռանամ ասել, նորից հիշեցնել ձեզ, հիշեցնեմ ձեզ, որ ամենադաժան պատիժները սահմանվել են այս երեքի համար, ամենադաժանը այս երեքի համար, հատկապես սրա համար ամենադաժան պատիժն է սրան սպասում։ Ես կարող եմ նույնիսկ մեթոդներն ասել, աշխարհի Տերը նրանց մեթոդներով ինչպես են մարդուն տանջում, երևի 20 անգամ մարդը մեռնի ավելի լավ է, քան այդ տանջանքներին արժանան։ Իսկ սրան կպարցնեն, կտանեն իրենց իր նմանակներից մեկին, կվարեն իբր ռուսները փրկեցին Ռուսաստանը այս տականքից, և այս տականքը սարցրեց բոլոր հարուսների փողերը, որը կանցնի աշխարհի Տերերին, և սրա ունեցած ինֆորմացիաները այդ մի քանի դիսկերը և այլն կոնկրետ տվյալներով կիմանան և կոչնչացնեն։ Իսկ նաև այստեղ չմոռանամ ասել նաև մի կարևոր նյութի մասին։ Ճիշտ է, շատ վատ զգացի ինձ այդ ֆիլմի մեր տղաների մոտ կարդացած այդ մի քանի բառի համար, դրա համար ամեն ինչը չեմ գրել, պարգև, արքայից արքա Մուրադ Խալթեցին, Իվան Իվանովիչին պարգևատրում է և 17 անդամների, որոնք փայլուն ձևով կատարեցին երկրորդ անվերադարձ փլուզումը Ռուսաստանի։ Միևնույն ժամանակ հորդորում նրանց և ասում, որ շարունակեն և մինչև հոկտեմբերի 12-ը մեզ պատկանող ուրանը 12 տոն մինչև 32 որակի ուրանը տեղափոխեն B և C կետերը։ Միևնույն ժամանակ Իվան Իվանովիչը նաև հայտնում է, որ Ռուսաստանի ատոմային զենքերը, որոնք կոմունիստների ժամանակ էին, բոլորը անընդունակ են և 13,647 հաջորդ մոնիտորի վրա եմ կարդում, չինացիներ, որոնք ուղարկվել էին փրկելու այդ զենքերը, մահացել են և հնարավոր չէ դա փրկել, այսինքն նրանց այդ զենքերը ամբողջությամբ պետք է թաղեն, և եթե դրանց վրա ընկնի որևէ այլ պայթուցիկ, նրանք կարող են պայթել և մոտարապես 30-25% կարող են աղտոտել միջավայրը, որոնց ընդհանուր քանակը կազմում է 647 գլխիկներ, որոնք կոմունիստների ժամանակվանից թաղված են եղել։ Մի մասը Ամերիկա Սովետական Միության համաձայնության ժամանակ ոչնչացեց, իսկ այդ, որոնք չհայտնաբերեցին և գաղտնի թողեցին, այդ բոլորը արդեն անընդունակ են։ Իրականում Ռուսաստանը ունի միայն 49 մարտային գլխույկներ, որոնց հեռահարությունը
Da, avasare ձեր լեզվով ասած Մոսկվայից մինչև Սանտ Պետերբուրգ։ Իսկ այն հեռահար բալիստիկ եւ այլը նրանք չեն կարող օգտագործել, քանի որ այդ բոլորը նրանք ոչնչացել են եւ այսօր կարողություն չունեն եւ ինժեներատեխնիկական աշխատողներն էլ ցանկություն չունեն այդ ամենը կատարելու եւ չունեն մարդկային ուժ, որոնք ինժեներատեխնիկական գիտնականների մասին են, որոնք դա կատարեն։ Այսքանը եւ խելքներդ գլուխներդ հավաքեք։ Եվ այստեղ նորից Հայաստանում վատ բաներ են սպասում։ Բացի վատ բաները, միգուցե արդեն կրիտիկական պահն է, երբ որ այս ոչխարը ամբողջությամբ ձեզ փաթեթավորված վաճառում է։ Եթե դուք, ինչպես արցախցիներին զուգարանի թղթի նման փաթեթավորված, հիմնականում երևացողները սրանք էին, այս ոչխարները վաճառեցին 120 հազարիտ զուգարանի թղթի նման, 2 միլիոն հայաստանցիներիդ զուգարանի թղթի նման սա է վաճառելու։ Այսքանը, ու եթե կասկածներ ունեք, ես կարող եմ առանձին բոլորիդ ուղարկել բոլոր փաստաթղթերը, թե որտեղ որքան գումար սա ունի, որքան կնոջ վրա է, որքան աշոտիկի, որքան աներձակի, որքան աղբոր, եւ ամենավերջում ինչ էի ցանկանում ասել։ Մեր բարեկամներից մեկը, նորվեգացի շատ հայտնի մարդաճանաչ, երբ որ նա թարգմանությամբ լսել էր տղաների մոտ իմ հաղորդումը սրա մասին, այս ոչխարի մասին, ասեց, չէ, նա կարող է ունի հայի ազերու խառնուրդ, բայց նրա հիմնական խառնուրդը դա ջհուդական է, նա ջհուդի շարժումներ է կատարում եւ նրա վարքագիծն ու վարվելաձևը ջհուդի է, ոչ ազերին կարող է այդքան իրեն խեղկատակի տեղ դնել կամ աննամուսի տեղ, որ թքեն, մրեն, մեր, կին, ամեն ինչ հայոյեն նորից կատարի այդ ամենը, ոչ էլ հայը։ Եվ նա ապացուցեց ականջներ, քիթ, բերան և այլնի և սրա շարժվելու ձևի վախի մթնոլորտում, իրեն շփոթված զգալու, հետո միանգամից առուծ դառնալու հարկություններով և նաև գրքերով, փաստերով ապացուցեց, որ սա իրականում ջհուդական արմատներ ունի և կատարում է այն ամենը, որպեսի Հայաստանը վերանա։ Եթե կունենաք հարցեր, այլևս չեք հասցնի ինձ հարցեր ուղարկի, քանի որ դուք այսպես թե այնպես իմ մոտ լավ չեք էլ նայում այս ամենը և ձեզ սպասվում է փաթեթավորված մա։ Դուք տեսել եք, զուգարանի թուղթը փաթեթավորված խանութներում վաճառվում է, սա ձեր խանութպանն է, դուք ընտրել եք խանութպան, բոլորդ անշնչացել, գնացել սրա խանութը և սա բոլորիդ խանութի հետ միասին, խանութն էլ Հայաստանն է, ինչպես Արցախն էլ մի փոքրիկ խանութ էր, տալիս է ուրիշի և նրանք ձեզնով իրենց հետևը սրբելու են և Նուբարաշենի աղբանոցում վառեն ձեզ բոլորիդ և երկիրը մաքրելով վերցնեն իրենց, որը, ինչպես նշեցի, թույլ չեն տաս սրանք, երևի 80-ից 120 հազար, ինչպես իրենք են նշել, այդքանը դել մնակ։ Քանի որ նույնիսկ այս օրերին չփորձեցիք մարդ երևալ, մարդ դառնալ, մարդ կոչվել, իմիջալոց ես միշտ ասել եմ, մարդկության մեջ ամբողջ աշխարհում, որ երկիրն էլ ուզում եք վերցրեք, 85-ից մինչև 92-95% դրանք միայն զուգարան գնացողներ են, գնում են գործի, աշխատեն, որ ուտելիք առնեն, ուտելիք ուտեն, նորից գնան աշխատեն, ուտելիք ուտեն, զուգարան նստեն։ Եվ եթե ես լինեի աշխարհի տերը, այդպիսիները ինձ պետք չէին,
եւ աշխարհի տիրոջն էլ այսօր զուգարանի թուղթ հայերը պետք չեք եթե դուք սրա բերանով ասում եք աշխարհի տիրոջ ոնց որ ասեք քրիստոս ես քու մերը ես քու հերը թքեմ վրետ հետո էլ գնաք եկեղեցի աղոթեք ասեք քրիստոս փրկի ինձ ինձ թվում է արդեն նույնիսկ վերջին Հոգին փչող տատիկն էլ կհասկանա թե ինչ ասեցի, դրա համար խելքներդ գլուխներդ հավաքեք, իմացեք ում ինչ է ասել այս տականքը կամ այս մնացած տականքները, սրանց հարցերը նույնպես լուծված է, քանի որ սա էլ չի լսել նրանց, սա էլ չի լսել աշխարհի տերերին, և սա էլ ոչ թե Ուկրաինա պետք է մտներ, այլ այլ գործեր պետք է կատարեր, որը կկատարի աշխարհի տերը, սա չկատարեց դա, սա նույնպես չկատարեց աշխարհի տերերի հրահանգը, սա Նիկոլի նման հետ չկանգնեց Արցախից, Նիկոլն էլ Արցախի համար ոտը դեմ չտվեց, այս բոլորը եւ այս հետին այս հայ արմատներով տականքը, բոլորը արդեն մահացածներ են, միայն նրանք հաշվում են իրենց օրեր եւ չմոռանամ ասել Իվան Իվանովիչի հայտնած վերջին տվյալների համաձայն Ռուսաստանի կործանումը արագացնում են կրկնակի անգամ այսքանը ես շատ կցանկանայի որ ձեր մեջ գոնե 10-ից 1-ը թեկուս 18 տարեկան, թեկուս 90 տարեկան կոպալը ձեռքին, պապիկն ու տատիկը մարդ լինեին, քան այդպես զուգարանի թուղթել մնայիք, ճմրթելու են, հետևները սրբեն ու դեն նետեն ձեզ թուրքերը, այսքան։